Եթե վերջնա ժամկետով չեն հեռանում, ապա կամ բոլոր բավարար հիմքերը երկրի տարածքային ամբողջականությունն ուժով վերականգնելու համար։ Շուշին և Հադրութը կապանքներից կազատենք, կապանքներից կազատվի նաև քարվաճառն ու քաշաթաղը, իսկ մնացածն արդեն դոմինոյի էֆեկտով կլինի։ Բայց դրան հասնելու համար մեզ ընդամենը մի բան է հարկավոր, միասնություն։ Միասնություն, որից սարսափում է թուրքը ու ինչը քանդելու համար երկար տարիներ միլիարդներ է ծախսել։ Ես հայրենիք եմ կորցրել և հիմա ինձ մի բան է միայն հետաքրքրում, հայրենիքի վերադարձ, ուրիշ ոչինչ։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանը։ Հիմա փոքրինչ դուրս գանք խնդրի ներքաղաքական կամ ռեգիոնալ քաղաքական համատեքստից և դիտարկենք, թե ինչ ու ինչպես է տեղի ունեցել, որ ադրբեջանցիները շարժվում են 3 կիլոմետր առաջ, որ գերատեսչությունն էր դա թույլ չտալու պատասխանատուն և ինչու է դա թույլ տրվել, երբ տեղի է ունենում Հայաստանի ինքնիշխան սահմանի հատում, առավել ևս առանց ռազմական գործողության, ապա տրամաբանությունը հուշում է, որ պետք է լինեն մարդիկ, որոնք պատասխան կտան դրա համար։ Բայց իհարկե ոչ թե քավության նոխազի տրամաբանությամբ, այլ հանրության համար հասկանալի բացատրությամբ, պետական գաղտնիք պարունակող հանգամանքներից զերծ բացատրությամբ իհարկե։ Մեկ այլ շերտ. Սյունիքը հետաքրքիր է բոլորին, ոչ միայն թուրքերին կամ Ռուսաստանին, հետաքրքիր է բոլոր ուժային կենտրոններին ու ընդհանրապես հետաքրքիր է Կովկասը։ Ամբողջ հարցն այն է, թե ում ինչ նպատակի և ռազմավարության համար է հետաքրքիր։ Իրանին օրինակ Սյունիքը հետաքրքիր է Պարսից ծոծ Սև Ծով գաղափարի շրջանակում, որը միակն է, որով Իրանը կարող է ըստ էության էական սուբյեկտային խաղ վարել Կովկասում։ Ադրբեջանով Իրանը կարող է դառնալ ընդամենը այլ խաղի մի երկրորդական մասնակից։ Նույն գաղափարի շրջանակում Սյունիքը կարող է հետաքրքիր լինել ԱՄՆ-ի համար։ Իշխանասարի ուղղությամբ թեժացման հարցում, եթե ոչ պատահական չէր, ապա նվազագույնը խորհրդանշական էր զուգադիպումը Հայաստան-Վրաստանի վարչապետի պաշտոնական այցի հետ։ Պատկերացնելի է, թե ինչ քաղաքական բեռ է այդպիսի թեժացումը, հետևաբար որքան անհարմար է կարևորագույն հարևան երկրի վարչապետի ընդունել մի պարագայում, երբ ստիպված ես նաև կառավարել այդ ծանր քաղաքական բեռը։ Սյունիքում և ընդհանրապես ռեգիոնում կատարվողը միագից և միաշերտ չէ և չի կարող լինել։ Հետևաբար հարցերն ու պատասխանի փնտրտուքը պետք է լինի նույնքան բազմազան, այդ թվում Մոսկվայի դերի առումով։ Իրենք են մեզ համոզել, թե իրենց դեմ այստեղ խաղ չկա, իրենց դեմ այս ռեգիոնում խաղ չունի ցավոք սրտի միայն Հայաստանը։ Մնացյալ բոլորն ունեն այդ խաղը և խաղում են վաղուց։ Իհարկե ամեն մեկն ունի խաղի տարբեր աստիճանի հնարավորություն, բայց ունեն և խաղում են վաղուց։ Կարող է Ալիևն իրեն թույլ տալ Սյունիքում սահմանային այդ օրինակ ոտնձգություն առանց Մոսկվայի։ Այստեղ մեր հանրության մեջ կարծիքներն իհարկե տարբեր են։ Կան մարդիկ, որոնք համոզված են, չի կարող, բայց հարցը չունի պատասխան, իսկ ինչու չի կարող։ Ինչ պետք է անի Ռուսաստանը, եթե նա իրեն թույլ տա այդպիսի բան, մեջքին ունենալով Էրդողանին և նաև ընդհանրապես աշխարհի հետ Ռուսաստանի պրոբլեմները, ունենալով ահռելի լոբբինգ Ռուսաստանում։ Ալիևը չի կարող հարձակվել Ռուսաստանի վրա, չի հարձակվի Ռուսաստանի անվտանգային պարտավորության գոտում տարածքի վրա, բայց ինչ պետք է անի Մոսկվան, եթե Ալիևը դիմի այդ օրինակ սահմանային սադրանքի։ Այս ֆոնին ուշադրության է արժանի թերևս Բաքվում մի երկխոսություն։ Լավրովի հետ հանդիպման Ալիևն ասում է, թե ռուս խաղաղապահները Ադրբեջանի տարածքում են։ Լավրովը Բաքվում իր հերթին հայտարարում է, որ Ղարաբաղյան գոտում պետք է ճշգրտվեն սահմանները, և դա ցավոտ գործընթաց է։ Թե հատկապես որ սահմանների մասին է խոսքը, չի հստակեցվում։ Ռուսաստանը չի խոսում կարգավիճակի մասին, Պուտինը նույնիսկ ասում է, Ղարաբաղն Ադրբեջանի տարածք է միջազգային իրավունքի տեսանկյունից, բայց հասկանալի է, որ Ռուսաստանի համար կարգավիճակի հարցը բարձրաձայնել են նպատակահարմար չէ մի կողմից, մյուս կողմից այդ հարցի առկայությունը ռուս խաղաղապահների մանդատի կարևոր հիմքերից մեկն է։ Հիմա մի բան, որ երևի թե արժե վերցնել ուշադրության շրջանակ. Մայիսի 10-ին Բաքվում Լավրով Ալիև այդ երկխոսությունը և մայիսի 11-ին Կազանի դպրոցում տեղի ունեցած միջադեպը, որտեղ սպանվում է 9 մարդ։ Մայիսի 11-ին Լավրովը, որ դեռ Բաքվում էր, խոսում է Մինսկի խմբի համանախագահների ձևաչափի մարդասիրական հարցերում անելիքների մասին։
Այսինքն Լավրովը Բաքվից որոշակի օրակարգային կոնսենսուս է առաջարկում ԱՄՆ-ին եւ Ֆրանսիային։ Միթե պարզ չէ, որ Արցախյան հարցում չկա մարդասիրական հարց, բոլոր հարցերը քաղաքական են, այդ թվում մարդասիրականները։ Մայիսի 12-ին տեղի է ունենում միջադեպը Սյունիքում եւ Պուտին Էրդողան հերախոսացրույց, Պուտինի նախաձեռնությամբ, այլապես Կրեմլը հայտնում է, երբ զանգողը լինում է դիմացինի կողմը։ Բոլոր դեպքերում հերթական անգամ ակնառու է, որ անվտանգային ռուսական երաշխիքները գործունակ չեն եւ չեն կարող լինել, եթե Մոսկվան գտնվում է ԱՄՆ-ի հետ դիմակայության ռեժիմում։ Գործունակ չեն, լինի դա Մոսկվայի կամքով թե հնարավորությունների սահմանափակությամբ։ Հարցն այստեղ այն է, թե Հայաստանն ինչպես պետք է լուծի այլ ընտրանքային մեխանիզմների հարցը, չսպասելով, որ ռուսներն իրենց օրակարգով պայմանավորվեն արևմուտքի հետ, որովհետև դա կարող է եւ տեղի չունենալ կամ ունենալ այլ առանցքով, քան հայկական շահն ու անվտանգությունը։ Facebook-յան իր էջում գրում է քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենն Իսրայելի եւ Պաղեստինի միջև տեղի ունեցող հակամարտության ֆոնին արել է հայտարարություն։ Իսրայելն իրավունք ունի պաշտպանվել, երբ հազարավոր հրթիռներ են թռչում իր տարածք։ Յուրաքանչյուր մուսուլմանի պարտքն է պաշտպանել Երուսաղեմի սուրբ քաղաքի պատիվը, փառքը, արժանապատվությունն ու բարոյականությունը։ Ես խոսել եմ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ եւ հույս ունեմ, որ բախումները վաղ թե ուշ կդադարեն, բայց Իսրայելն իրավունք ունի պաշտպանել իրեն, երբ իր տարածքում հազարավոր հրթիռներ են թռչում, ասել է Բայդենը, հավելելով, որ ազգային անվտանգության եւ պաշտպանության գծով աշխատակիցները մշտական կապի մեջ են Իսրայելի եւ տարածաշրջանի մյուս երկրների հետ։ Հիշեցնենք, որ 3 ԱՄՆ պետ դեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսն անդրադարձել էր Իսրայելա-Պաղեստինյան խնդրին եւ հայտնել ԱՄՆ պաշտոնական դիրքորոշումը։ Իսրայելն իրավունք ունի պաշտպանվել եւ պատասխանել հրթիռային հարվածներին։ Պաղեստինի ժողովուրդը նույնպես ունի անվտանգության իրավունք, ճիշտ ինչպես իսրայելցիները։ ԱՄՆ-ն խորապես մտահոգված է Գազայում եւ Իսրայելում մարդկային կորուստներով, երեխաների մահով, ինչպես նաեւ բազմաթիվ անմեղ քաղաքացիական անձանց վիրավորումներով։ Մենք բոլոր կողմերին կոչ ենք անում զսպվածություն ցուցաբերել եւ հանգստություն ցուցաբերել։ Լրագրողների հետ ճեպազրույցում ասել է ԱՄՆ պետ դեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսը։ Թուրքիան մեղադրել էր ԱՄՆ-ին իսրայելական գործողությունները որպես ինքնապաշտպանություն որակելու համար։